բնականաբար պատերազմի օրերին աշխատանք եւ սոցիալական հարցերի նախարարությունը հիմնականում իրականացնում էր հումանիտար աջակցության համակարգման ծրագիր, այսինքն առաջին օրերից սկսած հիմնականում, այսպես ասեմ, երրորդ օրվանից ամբողջությամբ նախարարությունը կամավորական խմբերի հետ համակարգում էր տեղահանված արցախցիների կեցության եւ հումանիտար աջակցության հարցերը, այսինքն ստեղծվել էր շտաբ թեժգծի համակարգման, որտեղ ներգրաված են նախարարության աշխատակիցներ, ինչպես նաեւ կամավորներ տարբեր խմբերից, որի աշխատանքները կայանում էր հետեւյալում. Մենք հավաքագրում էինք այն անձանց կամ կազմակերպությունների, ուրեմն ցանկերը, որոնք ցանկանում էին կեցություն տրամադրել տեղահանված արցախցիներին, եւ մյուս կողմից ստանում էինք այն արձանագրում էինք կարիքները, որոնք ունեին քաղաքացիները։ Այս կենտրոնները աշխատում էին 24 ժամյա ռեժիմով, սկզբում դա միայն աշխատանք էր, որը իրականացվում էր հեռախոսով, այսինքն որևէ հավաքատեղի որպես այդպիսին չկար, որից հետո արդեն քաղաքապետարանի հայ առաքելական եկեղեցու հետ հայորդացման միջոցով ստեղծվեց կոնկրետ վայր, որտեղ արդեն ժամանում էին արցախցիները եւ որտեղ այսպես բաշխման կենտրոն էր հանդիսանում։ Ասեմ, որ ամբողջ ուրեմն ընթացքում մենք իհարկե հավաքագրել եւ ունեինք ինֆորմացիա պետական ենթակայությամբ գործող այն կազմակերպությունների կամ այսպես ասած կառույցների, որոնք կարող էին օթևան ծառայել այս կամ այն չափով, ոչ իհարկե լիարժեք, բայց գոնե կեցությունը ապահովելու, եւ դրանց թիվը ցավոք ոչ միայն աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությանն է վերաբերում, սա այլ ընդհանրապես բոլոր գերատեսչություններից հավաքագրված ուրեմն կացության պայմանները, նվազագույն պայմանները չեն գերազանցում 3500 անձի համար նախատեսված, այսինքն եթե դա իրականացվեր միայն պետական միջոցներով, ապա մենք կարող ենք ընդամենը այսքան անձի տեղավորել։ Նկատի ունենալով, որ 90000-ից ավելի արցախցիներ էին Երևան ժամանում, այս մասով մենք չունենք տարբերակ, քան մեր հասարակության աջակցությանը ապավինելու եւ ի պատիվ մեր հայրենակիցների եւ հատկապես նաեւ մասնավոր սեկտորի, որը ակտիվ ներգրաված էր այս ամբողջ գործընթացում, մենք կարողացանք այնպես անել, որ որևէ արցախցի չգիշերի դրսում որևէ խնդիր չունենա։ Իհարկե շատ-շատ այն դժվարությունները, ես չեմ կարող ասել, որ բնականաբար խնդիրներ չկային, բայց մենք նաև համակարգում ենք առողջապահական ծառայությունների, այսինքն ուղղորդումն էինք անում, սննդն էինք փորձում ապահովել, եւ այս ամենը իրականացում էր հիմնականում մասնավոր սեկտորի բարեգործական կազմակերպությունների միջոցով։ Այս ընթացքում այս ծրագրերին համահայկական հիմնադրամը որևէ անմիջական աջակցություն ֆինանսական չի իրականացրել, թեև մենք կառավարությունում եւ ընդհանրապես բոլոր գործընկերների հետ համատեղ նորից հիմնական համակարգման աշխատանքներ ենք անում, այսինքն եթե դիմում են բարերարներ, բարեգործներ, մենք պարզապես ուղղորդում ենք, որպեսզի այդ աջակցությունը լիներ ուղղակիորեն, այսինքն մենք ընդհանրապես համակարգման աշխատանքներն ենք իրականացնում, որից հետո մենք իհարկե արդեն ժամկետները չեմ կարող ասել, բայց հոկտեմբերից սկսած երևի մենք քննարկում ենք արդեն աջակցման ծրագրեր, որոնք պետք է իրականացվեն պետական բյուջեի կամ պետության կողմից տարբեր ծառայություններ, այդ ընթացքում որոշ ծրագրեր քննարկվել են, որոշ ծրագրեր իրականացվել են, եւ այստեղ նորից խոսքը ուղղակի աջակցության մասին չէ, այսինքն համայնական հիմնադրամի մասով, այդ պահին իսկապես մենք գոնե նախարարությունում չեր քննարկում, թե որտեղից են այդ միջոցները, այսինքն մենք պլանավորում ենք ծրագրեր, հիմնականում աշխատանքները նաև Մհեր Գրիգորյանի ղեկավարությամբ էր իրականացվում, մշակում ենք արցախցիներին աջակցության ծրագրեր, որոնք սկզբում կարող էին լինել միանվագ եւ որոնք հետո նաև շարունակվեցին, կարծեմ նաև հիմա որոշ ծրագրեր նույնիսկ վերանայվել են, փոփոխվել են եւ այլն։ Մնացածը, եթե հարցեր կլինեն, ապա ավելի մանրամասն դրանց կպատասխանեմ։ Շնորհակալություն։